Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ փաստաբան, Արդար Հայաստան կուսակցության ղեկավար Նորիկ Նորիկյանին, բարձր պարոն Նորիկյան, շնորհակալություն այս հնարավորության համար։ Ես եմ շնորհակալ հրավերին։ Ներքաղաքական զարգացումներին հետևում եք։ Ինչ կարող ենք ասել այս պահի Հայաստանի համար, ինչ է տեղի ունենում։ Փաշինյանը, ուրեմն, բավականին տեղափոխումներ կատարեց իր մի քանի կարևոր, այսպես ասեմ, հա, նախարարների եւ ընդհանրապես ինչ-որ կառույցների ղեկավարների փոխեց, հիմա չագերտների մեջ, ասեմ, ազգը սրտատրոպ սպասումա, թե Աղազարյանը հրաժարվելու է մանդատից, թե չի հրաժարվելու։ Ես մի կողմ եմ թողում անձերը, բայց այս պրոցեսը արդյոք չի խոսում ներքին ժողովրդավարության բացակայության մասին հենց կուսակցություններում։ Շնորհակալ եմ հրավերի համար մեկ անգամ ևս։ Ոչ միայն խոսում է, այլև ես տպավորություն ունեմ, որ Փաշինյանը հայտնվել է ցուկ ցվանգային իրավիճակի մեջ եւ նրա քայլերը մեկը մյուսի հաջորդականությամբ սխալների մի ամբողջ շղթա է։ Փաշինյանը հասկանում է, որ կորցրել է այն վստահությունը, լեգիտիմությունը, որի համար ինքը չափից դուրս անհանգիստ է, նյարդային է ավելի դարձել, եւ փորձում է որոշակի քայլերի միջոցով հնարավորինս վերականգնել են կորցած վստահությունը ու լեգիտիմությունը, որը ուներ մի քանի տարի առաջ։ Սեփական թիմին գլխատելու գործընթացը հենց տեղավորվում է տրամաբանության մեջ, որ Փաշինյանը առաջիկա խորհրդարանական ընտրությունների համապատկերում փորձում է դիրքավորվել որպես հնարավորինս օբյեկտիվ իր պատկերացումներով, հնարավորինս անաչառ եւ սեփական խոստումները որոշակորեն կատարած քաղաքական գործիչ։ Սակայն խոսելը մեկ այլ բան է, արդյունքը բոլորովին այլ բան։ Իսկ Փաշինյանի ժառանգությունը վերջին 6 տարիների ընթացքում, եթե մենք համադրենք այլ զարգացման этаպների հետ, միայն ու միայն ձախողումների ժամանակաշրջան կարելի է համարել այս ամբողջ ժամանակահատվածը։ Ինձ համար մեծագույն խնդիրը այս անցած տարիների ոչ թե ինչ-որ անձերն են, պարոն Հակոբյան, ոչ թե ինչ-որ այս կամ այն նրա սխալ անձին սխալ տեղում նշանակելն է, ամենախորքային խնդիրը, որ Նիկոլ Փաշինյանը տապալել է Հայաստանի ռազմավարական զարգացման հեռանկարի գահավիժումն է, աննպատակ հասարակության ձևավորումը, աննպատակ պետության կառավարումը, այսինքն մինչև հիմա մոդելավորված չի Հայաստանի Հանրապետության ռազմավարական նպատակը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նպատակը, իրական Հայաստան ինքն է ասում։ Գիտեք, անհեթեթ հակադրություն, ես ինքս Արևմտյան Հայաստանի ժառանգ եմ, իմ պապերը եկել են Էրզրումի վիլայեթի Ալաշկերտ գավառից, ես չեմ կարող ուրանալ եւ մոռանալ իմ պապերը, իմ պատմությունը եւ Հայաստանի Հանրապետությունը, այո, իմ այսօրվա Հայաստանի Հանրապետությունը ես չեմ կարող հակադրել իմ ժողովրդի հայրենիքի հետ, իմ ժողովրդի պատմության հետ։ Այո, Արցախը Հայաստանի Հանրապետության կազմի մեջ չէ, Ջավախը Հայաստանի Հանրապետության կազմի մեջ չէ, Արևմտյան Հայաստանը Թուրքիայի Հանրապետության կազմի մեջ չէ, բայց ես չեմ կարող ասել, որ Արևմտյան Հայաստանը իմ հայրենիքը չէ։ Հայրենիքը հակադրել պետության հետ հնարավոր է մի դեպքում, եթե այդ հակադրողը Նիկոլ Փաշինյանն է։ Ես ուզում եմ շարունակենք թեման, որի շուրջ խոսում էինք, ներքին ժողովրդավարությունից էինք խոսում, նաև ուզում եմ որպես փաստաբան խոսենք նաև այս մասին։ Արդյոք հակասահմանադրական է, թե ոչ, նրա այսպես մեսիջ ուղարկել, որ դուք պետք է հեռանաք ու մարդիկ խելոք թողնում հեռանում են։ Պարոն Հակոբյան, տարածրեն այդ հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցի ընթացքում, հարցազրույցը ընթանում էր, կարող եք ստուգել ժամանակագրական առումով, եւ երբ Փաշինյանը խոստովանեց, որ SMS հաղորդագրության միջոցով խնդրել է ԲԴԽ-ի նախագահին եւ նաեւ ընդգծեց, որ խնդրել է ազգային ժողովի երկու պատգամավորներին դադարեցնել պատգամավորական լիազորությունները, ես ընդգծել եմ տարածրեն հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը գերազանցում է Հայաստանի Հանրապետության սահմանադրական մի շարք նորմեր, իրավական բեսպրիդել է եւ միահեցան իշխանության կոնկրետ դրսեւորում, այսինքն
ոչ այլ կերպ, քան բնութագրել Փաշինյանի գործողությունները, որ ինքը չարաշահում է իր իշխանությունը, հնարավոր չի, ավելի ինձ համար մտահոգիչ է, ես այն մասին արտահայտել եմ նաև, նույնիսկ այս սահմանադրության հանդեպ, որի վերաբերյալ ես ունեմ խորը վերապահումներ եւ ունեմ խորը համոզում, որ այս կառավարման համակարգը բերեց հանգեցրեց մեր ողբերգական պարտությունների, նաեւ մեր կառավարման համակարգը ունեցավ իր բացասական ազդեցությունը Արցախյան պատերազմի ընթացքում եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում ընթացող քաղաքական պրոցեսների առումով, նույնիսկ այս սահմանադրության պայմաններում հստակ նշված է, որ պետության գլուխը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության նախագահը, իսկ մարդը վերցնում է նույն հարցազրույցի ժամանակ, ընդ որում ոչ մի անգամ, նա մի քանի անգամ էլ է այդ արտահայտությունը թույլ տվել, իրեն վերագրում է պետության ղեկավարի գործառույթ, կարգավիճակ, լավ, մենք իրավաբաններ ենք, պետք է նաև այս ձեր միջոցով մեր հանրությանը տեղեկացնենք, իրազեկենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը ներկա սահմանադրային իրավական կարգավորումների համատեքստում, ինչպիսին է լինի նրա անուն ազգանունը, չի կարող հանդիսանալ պետության ղեկավար, չի կարող ու վեր, այսինքն եթե նա ընդամենը գործադիր իշխանության ղեկավարն է, նույն հաջողությամբ դատական իշխանության, այսինքն ներկայացուցիչներից մեկը տվյալ դեպքում Վճռաբեկ դատարանի նախագահը կամ Սահմանադրական դատարանի նախագահը կամ Ազգային ժողովի նախագահը որպես օրենսդիր իշխանության ղեկավար կարող են իրենց վերագրել պետության ղեկավարի գործառույթներ։ Իրենք մեկը մյուսին մեր Սահմանադրային իրավական կարգավորումների համատեքստում պետք է հակակշռեն։ Բայց մարդը իրեն վերագրում է պետության ղեկավարի կարգավիճակ եւ գերազանցելով իր սահմանադրական լիազորությունները, ավելին ես շատ վերջերս 1-2 օր առաջ շատ պաթետիկ ասեցի, որ ինքը հաշվետու է Հովիկ Աղազարյանին, մենք չենք կարողանում մեր հանրությանը ներկայացնել այս պարզ սահմանադրական կարգավորումը, որ գործադիր իշխանության ղեկավարը, կառավարությունը, վարչապետը եւ նախարարները հաշվետու են Ազգային ժողովի պատգամավորին Հովիկ Աղազարյանին։ Քիր է պարոն Աղազարյանը դա այդ գիտակցումով է ոտ դեմ տվել, այսպես ասեմ, թե ուղղակի չի ուզում հեռանա, կարող այնուք այդ մարդը հասկանում է դա, որ պետությունը գնում է ինչ-որ ավտորիտարիզմի ու չի ուզում հեռանա և գուցե նրան պետք է պաշտպանել, սա հեգնանքով իդեպ չեմ ասում, որտեվ ամբողջ սոցիալական ցանցերը հեգնում են Հովիկ Աղազարյանին, բայց եթե նայում ենք, գուցե արժե մարդու թեվու թիկուն կանգնել, նաև իրավաբանները, այսինքն իրավական հարցերով գիտակները նրան ասեն, որ երբեք չհեռանաս եւ դրանով ցույց տուր, որ այս պետությունը Նիկոլ Փաշինյանը չէ։ Ես սրանից ավել էլ ինչպես պետք է ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը հաշվետու է Հովիկ Աղազարյանի եւ Հովիկ Աղազարյանը պարտավոր չէ կատարել Նիկոլ Փաշինյանի SMS-յան խնդրանքները ճակերտների մեջ։ Ճակերտները։ Իսկ իրականում ասեմ ձեզ, Հովիկ Աղազարյանի եւ նրա նման մարդկանց մեղքն է նաեւ այսօրվա իրականությունը։ Իրենք փչեցին, իրենք ստեղծեցին Նիկոլ Փաշինյանի կերպարը, անխոցելի, անվերահսկելի, երբ որ Նիկոլ Փաշինյանը գալիս է ամեն քարոզայի ժամանակ պարլամենտ մատ է թափ տալիս պարլամենտի վրա, այի դուք նկատած կլինեք որևից անգամ, որ Հովիկ Աղազարյանը կամ մնացած Հովիկ Աղազարյանները սաստեին մի անգամ, բռնեին այդ մարդու ձեռքը, ասեի, որ չի կարելի, որ ժողովրդավարական երկրներում հակառակը, գործադիր իշխանության ղեկավարը իր կազմով երբ որ գալիս է պարլամենտ, պատգամավորներն են պատկերավոր ասած նրանց վրա մատ թափ տալիս, ոչ թե հակառակը, այլ որ ի սկզբանե գործադիր իշխանության տեղը ցույց տրվեր ներքա պետական կառավարման համակարգում, ես դες հավաստիացնում եմ, մենք չենք ունենա այսօրվա իրավիճակը, բայց սա շատ վտանգավոր տենդենց է, սա շատ վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ, սա ունի երկու իմ կարծիքով խորքային պատճառ, առաջինը Նիկոլ Փաշինյանը ստեղծել է միահեցան կառավարման համակարգ, ինչպես իր նախորդները, այսինքն օրգանական առումով որևէ ձևով չի տարբերվում, եւ երկրորդը նման վարկագծի դրսևորումը պատճառաբանվում է իմ կարծիքով ուժեղ ընդդիմության բացակայությամբ, եթե իշխանությունը ունենար ուժեղ ազդեցիկ, ավելի հեղինակավոր, ավելի հավակնոտ, ավելի առավել անխոցելի ընդդիմություն, ես հավաստիացնում եմ, իշխանությունը ավելի զգոն կլիներ, իշխանությունը ավելի ուշադիր կլիներ։ Ես ինձ եմ քննադատում, բայց դուք էլ իշխանության մաս չեք եւ դուք
ըստեյության ընդդիմությունը։ Այո, այո, բայց ես ոչ թե ըստեյության, այլ ես ինձ համարում եմ այս քաղաքական դաշտում համեստ հնարավորություններ ունեցող քաղաքական ուժի ներկայացուցիչ, նախ որի քաղաքական կենսագրությունը շատ կարճ է, մենք 2-3 տարվա քաղաքական գործունեության մեջ ենք ընդամենը, սակայն մեր խորքային խնդիրը ուրիշ է, մեր դրությունը ավելի բարդ է, քան իշխանությանը եւ դիտխոսային ընդդիմությանը։ Իրենց ռազմավարական շահերը այսօր համընկնում են թույլ չտալ քաղաքական դաշտում նոր ազդեցիկ խաղացողների մուտքը, որովհետեւ իրենք իրենց ավելի լավ են ճանաչում, Թաթուլ, դուք ձեզանից լավ շատ քչերը կարող են լավագույնս բնութագրել ներկա քաղաքական պատկերը, միայն նայեք պարլամենտում ինչպեսի ուժերի հաշվեքշիռը, բացառապես են ուժերն ովքեր կործանեն Հայաստանն ու Արցախը, բացառապես այդ ուժերին մի հատ նայեք, չկա որևէ ուժ, որը իր քաղաքական կենսագրությամբ անխոցելի է, այսինքն այդ ուժերը դուրս են մղված եւ իրենք թույլ չեն տալիս իրենց քարոշչական միջոցներով, իրենց ռեսուրսներով, իրենց ինստիտուցիոնալ կապերով իրենք թույլ չեն տալիս, որպեսզի քաղաքական դաշտ մուտ գործեն նոր ուժեր, որոնք կարող են որակապես այլ օրակարգ ձևավորել։ Նայեք, համաձայն եմ, որ պարլամենտում ես նույնիսկ մի անգամ չէ, շատ այսպես պատկերավոր եմ ներկայացրել այդ պատասխանատվությունը, որ այդ ուժերն են կործանել Արցախը, եւ հատուկ պատասխանության բաժին եմ դրել 54% պատասխանատու է Նիկոլ Փաշինյանը, 21% Ռոբերտ Քոչարն ու իր կողքի ուժերը, եւ քանի տոկոս որ շեր 5-6-7% Սերժ Սարգսյանը, բայց այստեղ մի ուրիշ հարց է գալիս, այդ մարդկանց ընտրել են Հայաստանի հարավարտական քաղաքացիները, այո։ Այսինքն հիմա մենք ինչի ենք բողոքում, որ դուք չկա կամ այլ ուժեր չկան խորհրդարանում։ Այստեղ խորքային խնդրեմ կա։ Տեսեք, ես ասեմ, անցած տարի Երևան քաղաքի ավական ընտրությունների ժամանակ մեր քաղաքական ուժը մասնակցել է ընտրություններին, բայց հազարավոր մարդկանց հետ եմ ես շփվել, Թաթուլ, ամենայն անկեղծությամբ եմ ասում, ամեն մի երկրորդը գիտեք ինձ ինչ էր ասում։ Ինչ էր ասում։ Ասել պարոն Նորիկյան, մեկին էլ ընտրեցինք։ Տեսակ ինչ եղավ։ Մարդկանց մոտ փշրվեց ազատ արդար թափանցիկ ընտրությունների միջոցով լեգիտիմ իշխանություն ձևավորելու այդ իրավունքը, անկապտելի իրավունքը, մարդիկ հասկացան ինչ։ Մարդը ինքն ընտրության հետ չի ուզում համակերպի, որտեղ իր ընտրությունը բերելա պարտության, իր ընտրությունը բերելա ձախողման, իր ընտրությունը բերելա հիասթափության, մարդ ասում է, ես իմ ձեռքով ես ինչ եմ արել իմ պետության, իմ իշխանության, իմ հայրենիքի հետ, ասում է, ես մի անգամ էլ ընտրեցի, տեսանք ինչ եղավ, այսինքն մեծագույն խնդիրը, որը ստեղծել են այս իշխանությունը մեր հասարակության մոտ, դա գլոբալ առումով ժողովրդավարական Հայաստանի պատկերի ոչնչացումն է եղել։ Մարդիկ ընտրել են 2018-2021 թվականներին, բայց մարդիկ այսօր հիասթափվել են, որովհետև այն արդյունքը, ակնկալիքը, որ ունեին, ոչ միայն չի արդարացվել, այլևս Հայաստանի ողնաշարն է ջարդվել։ Սրա ընկալումը եւ հետևանքները, դրանց հաղթահարումը հավելյալ մեծ, չասեմ, տիտանական աշխատանքի արդյունք է պահանջում, որպեսզի ջանքեր է պահանջում, որպեսզի կարողանանք դուրս բերել քաղաքական դաշտի առողջացումը, ես խորապես համոզված եմ, այլ ընտրանք չունի, բայց այդ այլ ընտրանքի ձևավորումը օբյեկտիվ բարդություններ ունի, որովհետև ցանկացած այլ ընտրանքի ձևավորում բախվելու է եւ գործող իշխանության, եւ տիտղոսային ընդդիմության դիմադրությանը։ Այդ մարդիկ մի հատ նայեք իրենց խոսույթը, իրենց դիալոգը, իրենց կոնֆլիկտի էությունը, դավաճանը դու ես, չէ, դավաճանը դու ես, թալանչին դու ես, չէ, թալանչին արդեն դուք եք, հասկանում եք, Հայաստանի որպես պետության վաղվա օրակարգի մասին որևէ խոսք չկա։ Այն դեպքում, Թաթուլ, տեսեք, մենք ձեր նման մտավորական մարդու հետ մենք խոսում ենք Հովիկ Աղազարյանի կամ մի քիչ այլ, այսպես ասած, կենցաղային, չնայած դրա խորքային առումով ինձ համար շատ կարևոր է, բայց այն դեպքում Հայաստանի Հանրապետությունում խաղաղության օրակարգի մասին չեն խոսում կամ այդ օրակարգը առաջին պլան չէ, պատերազմի հավանականության մասին կամ պատերազմի բացառման մասին խոսույթը մղված է հետին պլան, Թուրքիայի հետ հարաբերությունները, Ռուսաստանի հետ հարաբերությունների կարգավորումը, Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորումը, վերջը վերջով, Թաթուլ, ուզում եմ հարցնեմ, Արցախյան օրակարգը, հարցը փակված է,
թե ոչ Հայաստան իշխանությունների համար այո փակված է իրենք ասում են որ փակված է նույնիսկ արցախյան օրակարգը եթե իրենց ընկալմամբ փակված է ադրբեջանի հետ կոնֆլիկտի խնդիրը փակված չէ դա ուրիշ բան իրենց համար դա իրենք հստակ տարանջատում են տարանջատում են ճիշտ է հաջորդը հայաստանի աշխարհակաղակական կողմնորոշման հարցը ինձ համար այսպիսի հարափոփող այսպիսի չգիտեմ, բառը ճիշտ չեմ կարողանում այս բան ընդգծել, մի օր մի բան ասել, մի օր մի բան ասել, վերջի հարցազրույցներ ընդգծում էր Եվրամիությանը անդամակցելու վերաբերյալ հնարավոր հանրակրվեի վերաբերյալ իր դրսևորած կամ դրսևորվող վարկագծի մասին, այսինքն կոնցեպտուալ խնդիրները Հայաստանի թողած մարդը զբաղված է կենցաղային խնդիրներ առաջ բերելով, սեփական PR-ի խնդիրը առաջ բերելով, սեփական թիմի վերարտադրությունը ապահովելու խնդիրը առաջ բերելով, հասարակությանը մանիպուլացնելով, չկատարած խոստումները այլ ձևով արդարացնելու խնդիրը առաջ բերելով, ամենապերճաշուկ օրինակը հենց այդ նույն արագաչափերն է։ Պատկերացրեք, մարդը հրաժարվում է իր բուն պարտականությունը կատարի։ Այսինքն մարդը վստահություն են տվել, իրեն ընտրել են, որ ինքը գա արագաչափերը հանի։ Հիմա ինքը հրաժարվում է։ Միջանցիկ ասում են, որ մի հանի այդ արագաչափերը։ Հիմա մարդը այ երբ որ հարցը վերաբերվում է Արցախին, Ռուսաստանին, Թուրքիային, Եվրոմիությանը, մնացած հարավ, ինքը միազդա որոշում էր կայացնում։ Այ երբ որ հարցը վերաբերվում է արագաչափերին, ասում է եկեք հանրակրվե անենք։ Լավ, այս կարգի պոպուլիզմ, այս կարգի պոպուլիզմ հնարավոր չի պատկերացնել։ Հասկանում եք։ Պարզվեց, որ հնարավոր է։ Հայաստանը ռեսուրս ունի դառնալու ավտորիտար պետություն։ Այսինքն դրա մենք ինչու շռայլություն չասեմ, բայց որևէ իշխանություն դա կարող է անել։ Հիշելով, որ օրինակ ամեն դեպքում Ռոբերտ Քոչարյանը եղել է ավտորիտար ղեկավար, բայց ամեն դեպքում ընդունենք, որ Հայաստանը երբեք չի դարձել Ադրբեջան կամ միջինասիական որևէ երկիր։ Այդ մտավախության մասին ես բազմաթիվ անգամներ խոսել եմ այն առումով, որ մենք ունենք նաև ժողովրդավարության իմիտացիա։ Որովհետև տեսեք, վերջի հարցազրույցում Փաշինյանը խոստովանում է, որ այդ կադրային գլխատումները իրականացրել է միանձնյա միազդա որոշումներ է կայացրել։ Պարադոքսը կայանում է նրանով, որ տարածրեն մեկ ամիս առաջ, քե հիշեք արտադրության նախարարին, երբ որ ֆուտբոլի գնդակի նման տշեցին, ինչ որ իրենց կուսակցության վարչությունում ինչ որ նախարարի տեխնացումներ էին, ինչ որ իմիտացիա էր ժողովրդավարության։ Այսինքն գործադիր իշխանության ղեկավարը մեր համանդրությամբ ինքը նշանակում ազատում է, ինքը որոշում է, ներկայացնում է Հանրապետության նախագահի նշանակմանը, ներկայացնում նախարարներին, բայց հանկարծ ինչ-որ խմբակցությունն է ինչ-որ թեկնածուներ առաջադրում, ինչ-որ վարչությունն է ինչ-որ թեկնածուների թեստ անցկացնում, չգիտեմ, կաստինգ անցկացնում, բայց հետո վերջը մարդ եկավ խոստովանեց, որ եղբայր, ես միանձնային որոշումները կայացնում։ Հիմա նույնն է ժողովրդավարության իմիտացիան։ Թատուլ, ես չեմ ասում, կդառնա Հայաստանը ավտորիտար երկիր, ինչպես Ադրբեջանը, ինչպես Թուրքմենստանը, ինչպես Բելարուսիանը եւ այլ նմանատիպ երկրներ, բայց չի չեզոքացվել այն վտանգը, որ Փաշինյանը կարող է երբևէ նման գայթակղությանը չտրվել։ Այդպիսի գայթակղության տրվեց Սերժ Սարգսյանը 15 թվականին, երբ որ փորձ արվեց խորհրդարանական կառավարման համակարգի միջոցով վերարտադրվել։ Այլ հարց է, թե ինչ տեղ ունեցավ հետագայում եւ ինչպիսի պայմանների արդյունք էր 2018 թվականի իշխանապողությունը, բայց եկեք մի պա ելակետ դիտարկենք 2015 թվականի խորհրդարանական կառավարման համակարգ անցնելուն ուղղված փոփոխությունները սահմանադրական։ Ինչ էր մտածում Սերժ Սարգսյանը։ Սերժ Սարգսյանը մտածում էր, եթե Ռուսաստանում փոխում են սահմանադրությունը, որպեսզի Պուտինը մշտապես հաղթի, եթե Ադրբեջանում փոխում են սահմանադրությունը, որպեսզի Ալիևը մշտապես հաղթի, նույնը Բելարուսիայում, նույնը ասիական երկրներում, միջինասիական երկրներում, եւ ինչու հանկարծ ինքը պետք է չանի, չգնա այդ ճանապարհով եւ գնաց այդ ճանապարհով։ Հիմա նույն խնդիրը այդ ճանապարհի արդյունքում ձևավորված սահմանադրությունից օգտվել է Փաշինյանը։ Հիմա լավ էր, վատ էր կիսանախագահական կառավարման համակարգ երկներում, կառավարման համակարգ, բայց նույն ձեր ասած ավտորիտար Քոչարյանը երկու ժամկետ նախագահից հեռացավ։
Հիմա մենք ունենք մի կառավարման համակարգ, բայց բոլորովին այլ ընկալում ունեցող հասարակություն ու քաղաքական վերնախավ, որի պայմաններում չի բացառվում այդ գայթակղությունը, որ գործող իշխանությունը կարող է մտածել, որ իրենք անփոխարինելի են։ Ես էս մտավախության մասին խոսել եմ մի քանի օր առաջ եւ ընդգծել եմ, որ աստված չանի, եթե Նիկոլ Փաշինյանի մտքով անցնի, որ ինքը անփոխարինելի ղեկավար է։ Սա Հայաստանի վերջնական կապիտուլացիայի եւ վերջնական կործանման նախերգանքը կլինի, որովհետեւ եթե մարդը իրեն անփոխարինելի է համարում, իսկ դրան նախադրյալները կան, ի՞նչ առումա, որովհետեւ տեսեք, ինքը փոշիացել է ներքին թիմը։ Իրենից հետո ով է, երբ որ իրենից հետո մարդիկ տեսնում են Ալեն Սիմոնյանին, ասում են, չէ, Նիկոլը թող ավերժ մնա, որովհետև չի ձևավորել այնպիսի միջավայր, ձևավորել այնպիսի քաղաքական թիմ, որտեղ երկրորդը կլինի, երրորդը կլինի, չորրորդը կլինի, հինգերորդը կլինի, հաջորդը քաղաքական դաշտի մասին խոսքը։ Այսօր քաղաքական դաշտում ով է բերում, ում է բերում առաջին պլան եւ ինչպես է ձևավորվում այդ այլ ընտրանքը։ Նա տեսեք, հենց իրենց էջերով Քոչարյանի տղային են կներեք այս բառը պետք է օգտագործեմ, ռասկրուտկա անում։ Ինչի համար, որպեսզի հաջորդ բոքսի տանձիկը դառնա Լևոն Քոչարյանը։ Այսինքն որ իրենք ցույց տան, որ մի հատ էլ 2026 թվականին են հաղթում Ռոբերտ Քոչարյանին, որ ելի ընդդեմ Ռոբերտ Քոչարյանի կոնսոլիդացնեն իրենց շուրջ։ Բայց արդյոք սա ազդիվ է մեր ժողովրդի նկատմամբ։ Հիշունյակագիրներից Վարդան Հարությունյան այս վերջերս մի հետաքրական հոդված էր գրել, որ հայաստանցիներին հաջորդ ընտրություններում էլի մնալու է երկու տարբերակ. ընտրել, ուրեմն, պարտված Նիկոլին կամ մերժված Քոչարյան Սերժի թիմին։ Պարոն Հարությունյանին շատ հարգում եմ եւ շատ ճշգրիտ բնութագրում է տվել, բայց հիմա նաեւ ձեր միջոցով մեր հասարակության այս մեսիջները ինչին են ուղված, որ իրական այլ ընտրանքը պետք է փնտրել այդ երկու ուժերից դուրս։ Բայց այստեղ մենք տնային աշխատանք ունենք անելու, ինձանից սկսած։ Ինպես մտածող մարդիկ պետք է կարողանան ամբիցիաները վայր տնել։ Օրինակ մենք պատրաստում ենք ամենայն հավանականությամբ փետրվարին համագումար կանենք։ Ես անձամբ այդ առաջարկը ներկայացրել եմ քաղաքական դաշտային խաղացողներին, որոնք չեն տեղավորվում ոչ ցախողված իշխանության, ոչ էլ հանցավոր, այսպես ասած, ընդդիմության արանքում եւ նրանց ուրեմն շրջանակում։ Ես առաջարկելու եմ ընդհանուր մինչեւ կուսակցությունների լուծարում 15, 20, 25, միավորվել մեկ քաղաքական դրոշի ներքո, ամբիցիաները վայր դնել, թող ժողովուրդը ընտրի հարցումների միջոցով, թող ժողովուրդը ընտրի առաջին համարին, թող ցույց, այսինքն մի հատ իրավիճակ, անցնամ ես հավակնություններ, ամբիցիաներ անփոխարինելիության չեմ դնելու։ Դնելու եմ, փորձել ենք իրական քաղաքական ծրագիր ներկայացնել, ծրագրի հիման վրա համախմբել այդ քաղաքական դաշտի այդ սեգմենտին եւ փորձել իսկապես իրական այլընտրանք առաջարկել մեր հասարակությանը։ Ուղղակի պարզ ասեմ, այս առումով մեր բարդությունը կայանում է նրանով, որ մեր դեմ այդ առումով աշխատում է եւ իշխանությունը եւ ընդդիմությունը, այստեղ իրենց շահերը համընկնում են եւ իրենց մեջ այդ առումով մեծ քիմիա կա։ Եվ վերջում, կարծում եք, որ մենք պետք է ունենանք այլ սահմանադրություն, եւ եթե այո, ինչի՞ որի նշանակ։ Մեր քաղաքական ծրագրում դա ընդգծված է։ Ես խորապես համոզված եմ Հարգելի Թաթուլ, որ խորհրդարանական կառավարման համակարգը չի արդարացնում մեր արժեհամակարգի համատեքստում եւ մեր ժողովրդի զարգացման դինամիկային հակոտնյա է։ Ես խորապես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը պետք է ամբողջությամբ վերափոխվի կիսանախագահական կառավարման համակարգի կամ ընդհանուր մինչև նախագահական կառավարման համակարգի։ Մենք պետք է ունենանք ուժեղ նախագահ, ուժեղ օրենսդիր իշխանություն, ուժեղ գործադիր իշխանություն եւ ուժեղ դատական անկաշառ ազնիվ դատական իշխանություն, որպեսզի ես այս միտքը անընդհատ ասել եմ, բայց մի անգամ էլ ընդգծեմ, որպեսզի իմ ասածը հստակ լինի եւ հիմնավոր լինի։ Այս կառավարման համակարգը ապացուցեց սահմանադրական մարմինների միջև վեճերի արդյունքում հնարավոր ճգնաժամերի արգավության մասին։ Միակ հիշեք, որ երբ որ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը չեր ազատում գլխավոր շտաբի պետ Օնի Գասպարյանին այն պայմաններում, երբ որ գործադիր իշխանության ղեկավարը նրան ազատելու վերաբերյալ համապատասխան որոշում էր կայացրել։ Միայն հիշեք պաշտպանության պաշտոնաթող նախարար Դավիթ Տոնյանի հայտնի հարցազրույցը, երբ որ պատերազմի պարտության պատճառներից մեկն էլ ինքը գնահատում էր որպես
օղակների միջև ձախողված աշխատանքը, որ կապը վարչապետ պաշտպանության նախարար, գլխավոր շտաբ, Արցախի պաշտպանության բանակ կորել էր, կամ այլ կերպ ասած Շունը Տիրոջը չէր ճանաչում, թե ով ինչի համար է պատասխանատու։ Ավելին, գործող սահմանադրությունը ապացուցեց սահմանադրական մարմինների միջև վեճերի անկարողության մասին, սահմանադրական դատարանի շուրջ ձևավորված աղմուկը հիշում եք, մի տարի էր Հրայր Թոմասյանային ազատում, հանում, չգիտեմ նշանակում, նրա ուրեմն կարգավիճակը հստակեցնելու առումով, և հենց էս տիպիկ պարզ Հովիկ Աղազարյանի պաշտոնից ազատելու հրահանգը կամ խնդրանքը հենց տիպիկ բնորոշում է այս կառավարման համակարգի խոցելի էությունը։ Հետաբար այս առումով ես խորապես համոզված եմ, որ անհրաժեշտ է փոփոխել սահմանադրությունը։ Սա նաև վտանգ է այն առումով, կրկնում եմ։ Տեսեք, խորհրդարանական կառավարման համակարգն և բոլոր կառավարման համակարգները, դրանք միջոց են պետությունների բնականոն զարգացումը ապահովելու տեսանկյունից։ Ուղղակի այլ հարց է, թե այդ միջոցը ինչպես կկիրառվի և կօգտագործվի։ Մեր դեպքում վտանգը կա, որ իշխանությունը անընդհատ կվերարտադրվի։ Գոնե այսա նախագահական և նախագահական համակարգի պայմաններում մեկ անձը չի կարող երկու անգամից ավել անընդմեջ ընտրվել, և այդ սահմանափակումը շատ հստակ էր մեր խորհրդարանական կառավարման համակարգի պայմաններում։ Նիկոլ Փաշինյանը վերջերս ընտրական օրենսգրքում փոփոխություն իրականացնում է բոնուսային համակարգով, այսինքն փոքրամասնության մեծամասնություն դառնալու հնարավորությունը այդ բանաձևը կիրառելու արդյունքում իրենք կարող են մշտապես մնալ իշխանության։ Հետևաբար այս առումով ես վտանգ եմ տեսնում, և այդ միահեծան իշխանության բացառումը ապահովելու համար շատ խիստ կարևոր է, որ տեղի ունենա սահմանադրական փոփոխություններ, բայց որպեսի իմ ասածը հանգած չհամընկնի Նիկոլ Փաշինյանի սահմանադրական փոփոխությունները, ես 2-3 ամիս առաջ եմ ասել, միշտ եմ ասել, այս իշխանությունը զրկվել է այն լեգիտիմությունից, որ ինքը կարող է սահմանադրական փոփոխություններ իրականացնել, որովհետև սահմանադրական փոփոխություններ կարող է իրականացնել միայն այն քաղաքական թիմը, որը իսկապես լեգիտիմ է և իսկապես դրա բարոյական իրավունքը վաստակել է։ Այս իշխանությունը սպառել է իրեն այդ առումով նույնպես, և ինքը չպետք է Հայաստանի Հանրապետությունում որևէ սահմանադրական փոփոխություններ իրականացնել։ Շնորհակալ եմ, որ եկաք Ալիք Մեդիա։ Ես եմ շնորհակալ։ Զրուցում էի Նորիկ Նորիկյանի հետ, փաստաբան, Արդար Հայաստան կուսակցության ղեկավար։ Շարունակեք հետևել Ալիք Մեդիային և մնացեք Ալիքի վրա։